ԱՊՀ երկրների երիտասարդական 7-րդ բաց դելփյան խաղերից հայ պատանիները վերադարձել են 7 մրցանակով՝ 2 ոսկե, 2 արծաթե, 2 բրոնզե մեդալով եւ 1 դիպլոմով։ Սա մանկապատանեկան կատարողական արվեստի ստուգատես է, որն այս տարի ունեցել է 700 մասնակից ԱՊՀ եւ եվրոպական 20 երկրից։ Հայաստանը ներկայացնող պատանիները խաղերին պատրաստվելու համար քիչ ժամանակ են ունեցել, որովհետեւ հրավերը ուշ է ստացվել։ Պատասխանատուներն ասում են, որ ժամանակը կարճ էր, բայց արդյունքներից գոհ են։ 9 մասնակցից 7-ը վերադարձան մրցանակով՝ դասական երգ ցողություն, դասական պար, սաքսոֆոն, կրկես, դաշնամուր եւ կերպարվեստ անվանակարգերում։ Հաջողությունը մեզ համար ինչ որտեղ զարմանալի չէր։ Զարմանալի չէր երկու առումով. մեր երեխաները հանրապետական էստեղ մրցույթների դափնեկ իրեն բավական, ուրեմն փորձառու են նաեւ այս առումով։ Երկրորդը, իրենց հետ աշխատել է բավական լավ ստեղծագործական թիմ, դասախոսների, մանկավարժների, ուրեմն համապատասխան վարպետների։ Իրականում պայքարը շատ լարված էր, բոլոր մասնակիցներն էլ բավականին լավ տվյալներ ունեին, ուղղակի այստեղ հարցը արդեն տվյալները չէր, այլ պատրաստվածությունը, թե ինչպես են պատրաստված, ինչ աստիճանի է նրանց արհեստավարժ լինելը։ Պարզվեց, որ մենք իրենցից բոլորից առավել լավ էինք պատրաստված։